Խորհրդային միության ներսում սահմաններ չկային։ Այսպես, Իջևանի շրջանի Կիրանց գյուղից նոյեմբերյանի շրջանի Բաղանիս բնակավայր հասնելու համար անցնում է իր վարչականորեն Ադրբեջանին պատկանող տարածքներով ու ճանապարհներով, եւ դա տեղական նշանակության ճանապարհ չէր։ Դա Երևան-Թբիլիսի մայրուղու մի հատվածն էր։ Քանի դեռ Արցախյան հակամարտությունը չէր սկսվել, շատերն անգամ չգիտեին, որ խորհրդային Հայաստանում կան ադրբեջանական տարածքներ, կղզյակներ։ Շատերը հայ-ադրբեջանական առաջին կրակոցներից հասկացան, որ այն ճանապարհը, որով անցել են տասնամյակներ, իրենց հանրապետությանը չէ։ Խորհրդային Ադրբեջանը խորհրդային Հայաստանի սահմաններում ուներ 3 կղզյակ, անկլավ։ Դրանցից մեկը նոյեմբերյանի շրջանում էր, երկրորդը Իջևանի, երրորդը Արարատի։ Իր հերթին Հայաստանը ուներ անկլավ Ադրբեջանի Գետաբեկի շրջանում, Արցվաշենը։ Ընդ որում, եթե Արցվաշենը որևէ խոչընդոտ չէր Ադրբեջանի համար, քանի որ հայկական այդ գյուղով կարևոր նշանակության ճանապարհ չէր անցնում, ապա ադրբեջանական 3 անկլավներով ու սեպի նման խրված տարածքով էին անցնում Հայաստանի կենսական ճանապարհները՝ Երևան-Թբիլիսի մայրուղին, Իջևան-Բաքու երկաթուղագիծը եւ Երևանից դեպի Վայոց ձոր, Զանգեզուր ու Արցախ ճանապարհը։ Սա Տիգրանաշեն գյուղն է, որը նախկինում կրում էր Քյարքի անունը եւ պատկանում Նախիջևանի ինքնավար հանրապետությանը։ Գյուղում բնակվում էին ադրբեջանցիներ։ Սա այն ճանապարհն է, որ այսօր մայրաքաղաք Երևանը կապում է Արցախի եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Քյարքին հայկական վերահսկողության տակ անցավ 1990 թվականի հունվարի կեսերին, Երասխավանի հայտնի կռիվներից հետո։ Մեզ տեղափոխեցին Երևան։ Երևան տեղափոխեցին, գնացինք փախստականների կոմիտեն, մեզ տարան, այնտեղից ապրիձիլի տարեն, որտեղ որ պիտի գնամ։ Մենք որ փոքր երեխա ունեինք, Երևանի, այնտեղ ուչիլիշեներ կային, մի քանի հատ։ Մեզ ուղարկեցին այնտեղ։ Մեր ժամանակ մենք մնացինք այնտեղ, հետո եկան ասեցին, որ ուզում է գնա Քյարքի, լավ տեղ է, որ մեր այդ տերիտորիան պաշտպանելու համար։ Մենք եկանք, տեսանք ուշում, նախագահան մեր, հիմի Սևակավանի նախագահանը էդիկը մեզ ստեղծվեց, տվեց տնես տունը, տները քանդված, ջարդված, այդպես ասեմ, ոնց որ մենք մնացինք ստեղ, պատերազմ էր, այն ժամանակ վերտալյոտները թռչում էին, աշկրակում էին, պատերազմը ուժեղ գնում էր այստեղ, շատ դժվարության մեջ էր, ժողովուրդը շատ կար ժամանակ սովածություն էր, փետ չկար վառելու, սալյարկա չկար վառելու, հունվարի 16-ներ, ձմեռ, ցուրտ, սառնամանիք։ 1992-ից հայկական վերահսկողության տակ են Ադրբեջանի Ղազախի շրջանի 7 գյուղեր՝ Սոֆուլու, Բարխուդարլու, Կզլ Հաջիլի, Խեյրիմլի, Բաղանիս այրում, Աշաղը Աքսիպարա եւ Յուխարը Աքսիպարա։ Միակ գյուղը, որ մենք չայցելեցինք, Կզլ Հաջիլին է հայկական Բերքաբերի հարևանությամբ։ Այդ գյուղը ուղիղ ադրբեջանական նշանառության տակ է։ Հայկական վերահսկողության տակ գտնվող ադրբեջանական 8 գյուղերից միակը Խեյրիմլին է, որից հետքեր գրեթե չեն մնացել։ Հայկական Կիրանց գյուղին անմիջական հարևան Խեյրիմլին ունեցել է 291 բնակիչ։ Ադրբեջանական 8 գյուղերից համեմատաբար մեծ էին Աշաղը եւ Յուխարը Աքսիպարաները։ Մյուսները փոքր գյուղեր էին, մի քանի տասնյակ տներով։ Կիրանցից ոսկեպար ուղևորվեցինք հին ճանապարհով։
Արցախյան պատերազմի տարիներին այս ճանապարհը հազվադեպ էր օգտագործվում, քանի որ ադրբեջանական հրետանին ականակոծում էր ճանապարհը։ Այս ճանապարհի վրա մարդիկ են սպանվել ու վիրավորվել 94-ի մայիսյան հրադադարից առաջ ու հետո։ Այս ճանապարհով վերջին անգամ 15 տարի առաջ էի անցել։ Ինչպես տեսնում եք, անվտանգ է։ Այն վարչականորեն պատկանում էր խորհրդային Ադրբեջանին։ Այսօր էլ քարտեզների վրա այս ճանապարհը Ադրբեջան է։ Սա Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցին է, որը կառուցվել է 5-ից 7-րդ դարերում։ Եկեղեցու անմիջական հարևանությամբ է գտնվում ներքին Աքսիպարա գյուղը, որը այսօր Չեզոք գոտու մաս է կազմում։ 80-ականների կեսերից սկսված Հայաստան-Ադրբեջան հողային վեճը արտահայտվում էր նաև անհատական մակարդակով։ Ադրբեջանցիները տներ կառուցում էին սահմանի հենց բերանին, նույնը անում էին հայ ոսկեպարցիները։ Հակամարտության սկսումից 30-35 տարի անց ադրբեջանցիների տները շարունակում են մնալ ավերված, իսկ ոսկեպարցիների տները կիսավարտ։ Շարունակենք մեր ճանապարհը դեպի Յուխարը Աքսիպարա։ Սա ադրբեջանական անկլավներից տարածքով ամենամեծն է։ Տեղացիները այս գյուղը եւ գյուղացիներին անվանել են Վերի թուրքեր։ Այս գյուղը ունեցել է 2 գերեզմանոց՝ շիաների եւ սուննիների համար։ Ադրբեջանցիները այս տարածքում հաստատվել են 18-րդ դարի վերջերից։ Պահպանված հին գերեզմանակարերի վրա գրված է արաբատար օսմաներենով։ Համեմատաբար նոր գերեզմանակարերի վրա գրված է ժամանակակից ադրբեջաներենով։ Մուսաև Իսմայիլ Մուսա Օղլու։ Ծնվել է 1873, մահացել է 1975, այսինքն 102 տարի մարդը ապրել է։ Լավ է բավականին պահպանել գերեզմանները, հետաքրքրական է, որ չեն ավերել, ինչը շատ լավ է։ Ոսկեպարցիները բնականաբար իրենց թույլ չեն տա նման սրբապղծության, որովհետև դա մեր կրոնին էլ դեմ, մեր սկզբունքներին էլ դեմ։ Հետո էլ այս մարդկանց, որոնք թաղված են այստեղ, մեծ մասին ոսկեպարցիները ճանաչում են, գաղտնիք չէ, որ նրանք եկել գնացել են մեր գյուղ, այն ժամանակ Ադրբեջանում, եթե հիշում եք, սննդի խիստ պակաս կար եւ սնունդը հիմնականում գալիս տանում են Հայաստանից։ Յուխարը Աքսիպարան ունեցել է 637 բնակիչ։ Այստեղ պահպանվել է հայկական միջնադարյան ճարտարապետության հուշարձան։ Պահակակետային աշտարակ է ըստ ինձ, որովհետեւ եթե ներսից նայում ես, այսինքն սա հայկական ճարտարապետական բան է։ Այո, ինձ թվում է այս ճանապարհը սկելու համար պահակակետ է եղել։ Սա դիտանցքերն են։ Պարզ է։ Եթե մոտավորապես 4 հարգանի է, որ դարի 10-11-րդ դարի կողք կողքի էին Ոսկեպար անունով 3 գյուղեր՝ հայկական Ոսկեպարը եւ ադրբեջանական Յուխարը եւ Աշաղը Աքսիպարա բնակավայրերը։ Աշաղը Աքսիպարան, որով անցնում էր Երևան-Թբիլիսի մայրուղին, ուներ շուրջ 1300 բնակիչ։ Ներքին Թուրքիայում նստած զինված ուժերը, որ օմոն էին ասում, այն ժամանակ վերահսկում էր նոյեմբերյան Երևան մայրուղին եւ դա այդպիսի ճոխություն Հայաստանը իրան թույլ տալ չէր կարող, որովհետև ինչպես պատմությունը ցույց տվեց մի քանի ամիս անց այդ ճանապարհը դարձավ կյանքի ճանապարհ։ Բաղրատաշյանի շուկայից, Սադախլուի շուկայից ապրանքները տարվում էր այդ ճանապարհով, եթե չլներ Հայաստանում շատ մեծ խնդրի առաջ կկանգներ, ել չեմ ասում, որ աղետալի կլիներ։
Հայկական ուժերի վերահսկողության տակ գտնվող գյուղերից մեկը Բաղանիս այրումն է, որը սահմանակից է հայկական Բաղանիս գյուղին։ Այսօր այն չեզոք գոտու մաս է կազմում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Մինչև 2001-2002 թվականները այստեղով էր անցնում Թբիլիսի-Երևան հիմնական մայրուղին։ Քանի որ Ադրբեջանի զինուժը պարբերաբար գնդակոծում է ճանապարհը, 2002-ին Ոսկեպարից Բաղանից կառուցվեց շրջանցիկ, ավելի անվտանգ ճանապարհ։ Մարդիկ, սակայն, ավելի շատ օգտվում են հիմնական ճանապարհից, քանի որ այն կարճ է ու հարմարավետ։ Հիմա այս դիրքը որ կա, ինձ ասել են, որ օրինակ այս դիրքում ամենահարմար տեղն է, որտեղ ադրբեջանցիները կարող են խփել։ Այս հատվածը եւ եւս 200-300 մետր առաջ ամենաարդյունավետ կրակ վարելու հատվածն է, որ կարող են ամենաարդյունավետ հակառակ ձախ կողմից կարող են հանգիստ այս հատվածում խփել, թիրախավորել, վերցնել ուղի շանառության տակ։ Վերջի անգամ երբ է նման դեպք եղել, երբ որ որևէ մեքենայի խփել են։ Վերջի անգամ այստեղ եղել է Գառնանը, եւ որ ածխաթթու գազով բեռնված ջերմուկ գրուպին պատկանող մեքենան այս հատվածում Որ հատվածում։ հենց այս հատվածում հենց Որտեղ է իրանց դիրքերը, հենց դիմացը։ Իրանց դիրքերը հենց դիմացը այս այրված տարածքները, որ պարզ երևում է, հենց իրենց ամենամոտ հենակետը այդտեղն է։ Այստեղ մեքենան ընկավ կրակահերթի տակ, ուղղակի վարորդի բախտը բերել էր, որ այդ գազատար բալոնը մեծ ցիստերը չէր պայթել եւ բարեհաջող հասել էր Բաղանիսի հատված եւ մենք տեսանք, որ մեքենան քանի տեղ վնասվել էր։ Մեր ձախ կողմը նախկին ներքին թուրքերի գյուղն է, այսինքն ներքին Աքսիբարա գյուղն է։ Ներքին Աքսիբարա գյուղն է, այս տարածքը հիմա նեյտրալ գոտի է, չեզոք գոտի է, բայց հիմնականում այս հատվածը մենք անասնապահության համար օգտագործում ենք ու ուրիշ ոչինչ։ Հող պահելը հեշտ չի, դժվարություն է եւ նաեւ վտանգելով կարելի է այդպես նաեւ այդ ճանապարհը հայրենիքի Հայաստանի սահմանը նաեւ այդ ձևով կարելի է պահել։ Բացի որ զինվորը զենքը ձեռքին պոստ է կանգնում, այդ հայրենիքը նաեւ պետք է պաշտպանել այդ ճանապարհը օգտագործելով, նույնիսկ վտանգի ժամանակ։ Դե եթե վտանգը զգանք անդադ հետ գնանք, հետ նահանջենք, լավ, միջև ուր։ Ինչքան կարելի է հետ նահանջել։ Այսօր զինատեսակները այնքան հզոր են, որ եթե ադրբեջանցիները նույնիսկ ուզենան այս ճանապարհն էլ կարող են թիրախավորել։ Շատ պարզ գիտենք ինչ ճանապարհով, ինչ զենքեր կա այսօր աշխատող։ Այնպես որ վտանգը նաեւ այստեղ կա։ Համեմատաբար շատ թե քիչ այստեղ էլ վտանգը կա, բայց դրա համար չի կարելի այդ վտանգը զգալով անդադ նահանջել 1 քայլ, 2 քայլ, 3 քայլ, դա հաստատ լավ օրի չի տանում ես։ Ադրբեջանական երրորդ անկլավը գտնվում էր Իջևանի շրջանի տարածքում, Ազատամուտ եւ Այգեհովիտ գյուղերի միջև ընկած հատվածում, Աղստև գետի երկու ափերին։ Իջևանից Բաքու մեկնող գնացքի առաջին կանգառը Բարխուդարլու կայարանն էր։ Մեծ գյուղեր Բարխուդարլուն։ Կմեծաներ, եթե թողեին։ 120 տուն ունի, չէ՞։ 120 տուն ունի։ Միջև հիմա մեր գյուղին կհավասար էր։ Որը աճում էին։ Պաստորեն Բարխուդարլուն փոքր մի հատ կղզյակ էր Այգեհովիտի ու Ազատամուտի միջև։ Անպայման։ Հա, որ թվին վերցրեցիք գյուղը։ 92 թվին։ Բարխուդարլուն ունեցել է 383, իսկ Սոֆուլուն 182 բնակիչ, վերջինը հենց Աղստև գետի ափին է։ Հիմա հավատում եք, որ հնարավոր է խաղաղություն հաստատվի։ Ուրեմն հավերժական շնորհություն չկա, հավերժական բարեկամ չկա, բայց այսօր նրանք էլ են խփելու, մենք էլ ենք խփելու։ Չգիտեմ իմ թորան ճակատագիրը ոնց կլինի։ Այդ հարցն է։ Ադրբեջանում կղզյակի վերածված Արծվաշեն գյուղը ուներ ավելի շատ բնակչություն, քան ադրբեջանական 8 բնակավայրերը միասին։ Մինչև ադրբեջանական կողմի գրավումը Արծվաշենը ուներ մինչև 4500 բնակիչ։
Նրանց հիմնական մասը հաստատվեց Ճամբարակի շրջանում եւ առաջին հերթին շրջկենտրոնում եւ Դրախտիկ գյուղում։ 1992-ի օգոստոսի 8-ին ադրբեջանական ուժերը մտան Արցվաշեն։ Ամսի 6-ը օգոստոսի լրիվ նորմալ վիճակում պահում էինք էլի գյուղացիների հետ համատեղ 16-ը պոստեր։ Թե ինչ կատարվեց, բանակցություններ արին թուրքերի հետ մեր վերադասը, ինչ արին, ինչ չարին, ավտոբուսները կալոնա արած եկան գյուղ բնակչությանը հանելու։ Խուճապը գցեցին ախպերջան, առանց կռվի Արցվաշենը տվի։ Սերյոժա Երիցյանը մասնակցել է Արցվաշենի ինքնապաշտպանությանը եւ վերջինն է լքել գյուղը, երբ արդեն ադրբեջանցիները գրավել էին այն։ Նա վանաձորցի 8 երիտասարդ զինվորների հետ մնացել էր գյուղում։ Գյուղի մեջ 4 օր խոզի բներում, տանկրիշներում, պատվալներում պահել եմ, փողոցից փողոց չէին կարող, ասենք մտել են թալան են անում։ Գյուղերի փախելը, դատարկվել, այդ 8 երեխեն են մեկել ես։ Մի կերպ հանել եմ սոված սարավետ երեխեքին, բերել հասցրել մեր սահմանը։ Համի արդեն որ պետք է մեր տղեկին հասնենք, դրանք մեր ձենի վրա կրակում են։ Տարբեր ուղիներով եմ եկել, ճարս կտրած թուրքի գյուղերի մեջով եմ բերել այս երեխեքին, որ դրանք հենց իմանան իրանց զինվորներից են էլի։ Անկումից 25 տարի անց էլ չեն դադարում խոսակցությունները, թե Արցվաշենը հակառակորդին է տրվել ներքին պայմանավորվածության արդյունքում։ Արցվաշենցիների մի մասը համոզված է, որ պետք էր կռվել եւ պահել գյուղը, մյուսները նույնքան համոզված են, որ 4 կողմից շրջափակված Արցվաշենը անհնար էր պահել։ Արցվաշենը մեծ հույսեր ունեինք, որ պետք է պահենք։ Ու պահում էինք 4 տարի էր 88-ից 92 թիվը արծիվի նման իսկականից արցվաշենցիներին են շունն էլ անգամ կռվող էր կայնած հսկում են չեն թողում թուրքը մի հատ շարժ անի բայց այդ ավտոբուսները մտավ գյուղ չմտավ խուճապ ընկավ ժողովուրդը իրանց երեխեքին գրկին է սարերով է ձորերով փախան փրկվեն Դա երբ էր որ օրն էր 92 թվականի ամսի 6-ին օգոստոսի 6-ին Դուք երբ դուս եք վերջինը 13 Վերջինը դուք եք եղել վերջինը ես եմ դուս եկել այդ 8 երեխու հետ Հիշում, լավ եմ հիշում, էլ հետ չկարացի գնամ ես, վերջի օրը։ Ու տենցել եկել ենք ստեղ հարմարվել ենք ապրում ենք։ Եկան, օգնեցին, ճանապարհները բացեցին, այս կողի գյուղերում դժվար էր պահել նրանց գյուղերում դժվար մարդ չկար։ ճիշտն ասած։ Կրուգոմ թուրքերին։ Մեր գյուղը որ չէին տվել, պետք է անպայման այդ կրուգները վերցրելին մրունք։ Դրա համար հնարավոր չէր։ Լրիվ բարձունքները նրանցներ, լրիվ ամեն ինչ նրանցներ։ Ինտենսիվ հակրակում են ու կրակում, մեկը չի կարող գլուխը բարձացնի։ Մենք էլ չգիտեինք, գիտեինք ստեղ կարմիրում, պատրաստ, զենքով, զորքով հիմա կգան, վերջը մեզ կփրկեն, ի վերջո, պատերազմ չէր դեռ։ Կենտրոնից ավտոբուսները ուղարկեցին։ Կենտրոնը Ստեղից։ Ճամբարակից։ Նոր էր անվանափոխվել Ճամբարակ, կոչվում էր Կրասնասելսկ։ Եկան ավտոբուսներով մեծերին, կանանց, երեխաներին, ասեմ, որ գյուղում շատ քիչ երեխաներ էին մնացել, մեծեր էլ ասում էին, ամբողջ կյանքում ապրել ենք ստեղ, ինչու պիտի գնանք, ուր պիտի գնանք, եւ ամենաահավորը այդ ուրն էր, այդ անորոշությունը, որ անորոշ է, ուր պիտի գնան, ինչով պետք է զբաղվել։ Բոլորին հավաքեցին, հայտարարեցին, որ 2 ժամից հետո, ցերեկ էր դեռ, 2 ժամ հետո պետք է ավտոբուսները շարժվեն։ Մարդիկ ով ինչ կարողացավ ձեռքը, պայուսակ։
դատարկե թե միլիոններ կա մեջը կապ չունի։ Ձերքի պայուսակներ ոչ շոր հասցրին վերցնել, ոչ ուտելիք հասցրին, մի կերպ փրկությունը ճամբարակներ։ Արծվաշենը պաշտպանում էին Վանաձորի մոտոհրաձգային գունդը եւ տեղի աշխարհազորը։ Կռիվների ընթացքում գնդի 12 զինվորներ մնացին ադրբեջանական օղակի մեջ եւ զոհվեցին 4-ժամյա անհավասար մարտում։ Նրանց դիակները հայկական կողմին հանձնվեցին մոտ 2 ամիս անց հոկտեմբերի 2-ին։ Նրանց մարմինները հողին հանձնվեցին Եռաբլուրում։